հարևցես։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարքանքի դուրք Արգենտինայի Հանրապետության մեջ Արեմադյան Հայաստանի Հանրապետության հյուպատոսության գոմը։ Մարսելի հայրաքելական եկեղեցվո մարդաճարին մեջ տեղի ունենա հոգեհանգստյան բադարակ։ ԽՍՀՄ-ն փորձած է իրենով ընել Սևրի Թաշնակիրի և Ուիլսոնի իրավավճիրի թրույթներու սահմանված տարածքները, պատմապան Ռուբեն Շուխյան։ Ավելի քան 500 ալիևական գազմագերբություն աջակցած են ալիևությունը որպես սեփական հավատ ճանաչելու նախաձեռնության։ Գադարված փաստեն ետք ընդհանուր ափսոսանք արդահայտվի։ Ստեփանագերդի մեջ վերածնունդ խորաքիրո փարադոն կգազմագերբեն։ Վիրտուալ իրականության մեջ վերագերդված են Արեմտյան Հայաստանի երկու եկեղեցիները։ Արգենտինայի Հանրապետության մեջ Արեմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոսությունը հարքանքի դուրք մատուցեց և Արեմտյան Հայաստանի Հանրապետության թրոշը դեղատրեց Դոն Իպոլիտո Իրիգոյենի արձանի մոտ։ Իերախտագիտություն 1920 թվականի մայիսի 3-ին Հայաստան պետության դեյուրե ճանաչման։ Նախագահ Իրիգոյենը թիվ 46 հրամանակիրով մեծարած է Հայաստանին ու Արգենտինային, և այսօր Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը կհարքի անոր հիշատակը հայտնելով իր երախտագիտությունը։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, հայ վետերաններու ազգային ասոցիացիան և համագիրները, հայ վետերաններու ասոցիացիան և ձագումով հայ ֆրանսիացի ընդդիմադիրները պատիվ ունին ցեզ հրավիրելու հոգեհանգստյան բադարակի ի հիշատակ Արցախի մեջ հանուն ազատության զոհված ազատամարտիկներուն, որը տեղի ունենա Գիրագի մայիսի 8-ին ժամը 11-ին հայ առաքելական եկեղեցվո մեջ, հասե 339 Բրոդայի Բողոդա։ Արարողութեն են ետք մարդաճարի գլխավոր քավիթին մեջ գտնվող խաչքարի առջև ծաղկեբսակներ պիտի խոնարհվին։ Այնուհետև մասնակիցները ելույթ կունենան հիշատակման խոսքով։ Միջոցառման կմասնակցի ազատագրական բանակի նախկին գլխավոր հրահանգիչ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ Արմենակ Աբրահամյանը։ Արարողությունը տեղի կունենա արարողագարկի համաձայն։ Պատմապան Ռուբեն Շուխյանը գրած է. «Ուշագրավ քարտեզ ԽՍՀՄ դարածքային պահանջները Թուրքիայեն երկրորդ աշխարհամարտեն ետք»։ Պատմությունը անհրաժեշտ է իմանալ համաբարփակ կերպով, որպեսզի համատրելով դարբեր փաստերն ու իրադարձությունները կարողանալ գտնել մեզ հետաքրքրող պատմական իրողություններ ու ամբողջական և օբյեկտիվ պատկերը։ 1945-ի մարտի 19-ին, երբ նացիստական Գերմանիայի բարդությունը կանխորոշված էր և երկրորդ աշխարհամարտը Եվրոպայի մեջ կմոտենար ավարտին, ԽՍՀՄ-ն Չեղյալ համարած է 1925-ի թեկտեմբերի 17-ին կնքված սովետաթուրքական պայմանագիրը, որը իթեպ այդ պահին միակն էր նման ձևաչափով և որը փաստացի փոխարինած էր 1921-ի Մոսկվայի ռուս-թուրքական գեղձ պայմանագրին։ ԽՍՀՄ-ի պաշտոնական հայտարարության մեջ ասված է. «Երկրորդ աշխարհամարտի դարիներուն տեղի ունեցած խոր փոփոխություններու արդյունքին այդ պայմանագիրը այլևս չի համապատասխանի նոր իրավիճակին և գարիք ունի լուրջ բարելավման»։ Հոդված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Թուրքական պետության և աշխարհի տարբեր երկիրներու ավելի քան 500 ալիևական գազմագերբություններ սադարած են Ավստրիայի մեջ ալիևությունը որպես սեփական հավատք ընդունելու նախաձեռնության։ Համատեղ հայտարարության մեջ կսվի, այս որոշումը մեծ ձեռք բերում է Ալիևի համայնքի համար, որու հավատքը իր սեփական հայրենիքի մեջ կենթարկվի հալածանքի, գահամարվի արգիլված հավատք կգտնվի ցուլման ենթարկվելու վտանգի տակ և կենթարկվի գրոնի բարդաթիր դասընթացներու մասնակցելու պետական որոշման։ Նախաձեռնող գազմագերբությունները հայտարարեցին, որ իրենց 13 տարվա իրավական պայքարի արդյունքին Ավստրիան հավանություն տված է այս առաջարկին և ալիևությունը ընդունված է որպես այս ազգային փոքրամասնության բնորոշ հավատք, որուն ողջունած են ոգևորությամբ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններու մեկնարկը, որը ուղղությամբ կողմերը շարժված են թեր հերու գտվի։ Ադրբեջանական կողմը նշած է, որ նման պայմանագիր կնքելու ժամանակ կողմերը պետք է ճանչնան իրար տարածքային ամբողջականությունը և անոր կնպաստի ադրբեջանական բանակի հզորացումը։ Միաժամանակ Բաքուն գոչկուղի համաշխարհային հանրության զենք չմատակարարել Հայաստանին և կբահանջի անհապաղ զինաթափել չճանաչված Արցախի պաշտպանության բանակը։ Հայաստանի իշխանությունները հայտարարած են, որ իրենց համար կարևոր են Արցախի ժողովրդի ազատության, իրավունքներու և անվտանգության երաշխիքները, բայց թե ինչպես կարող են երաշխավորվել Արցախի հայերու ազատությունը, իրավունքներն ու անվտանգությունը ադրբեջանական դարբերակով գարձես թե ոչ մեկ չէ մտածած։ Բաքուն նույնիսկ չի ցանկանար վերանայել իր քաղաքական փարաբաշարը, իսկ Արցախի մեջ մոտ 120 000 բնակիչ կա։
Ով չուզեր խաղաղություն, բայց այն ամենի ֆոնին, ինչ տեղի ունենա անհնար է վստահել Ադրբեջանի Փարի գամքին, Երևանի եւ Բաքուի միջև խաղաղության պայմանագրի շուրջ փանակցություններու հերանգարը նույնիսկ Ռուսաստանի օգնությամբ մշուշոտ են։ Արևմտյան Հայաստանը ամբողջությամբ կմերժի Արցախի ցանկացած զիջում Ադրբեջանին։ Ստեփանագերդի մեջ կգազմագերբեն Փարադոն վերածնունդ խորակիրով։ Այս մասին տեղեկացուցած է միջոցառումը համագազմագերբող Արսեն Աբրահամյանը, ընդգծելով, որ նպատակը Արցախապնակ երիտասարդության համախմբվելը ու Փարադոնի մասնակիցներուն հետաքրքիր ժամանակ կազմագերբելը, ինչպես նաև ծանոթությունը հայկական պատմամշակութային ժառանգությանն ու ազգագրական ավանդույթներուն։ Իսկ ինչու վերածնունդ, քանի որ մեր ժողովուրդը համախմբվելու կարիք ունի։ Մեր հազարամյակներու պատմությունը ցույց տված է, որ հայաստանը հաղթանակներ դոնած է, երբ պայքարի դուրս եկած է միահամուր ուժերով։ Սոցիալ-քաղաքական վերջին իրադարձություններ են ետ եկած է վերածնվելու ժամանակը, նշած է ան։ Միջոցառման կազմակերպիչները Արցախի երիտասարդ ցերունդի ներկայացուցիչներն են, ովքեր անդարբեր չեն իրենց հայրենիքի և ազգի ճակատագիրի նկատմամբ։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխնախագահ Ռաֆիկ Քորթոսյանը թիմադեդրի էջին քրարում կատարած է։ Շնորհակալություն Արլոպա ծրագրավորող գազմագերբության համահիմնադիր Արմեն Աթոյանին։ Արլոպայի և Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի համակորձակցության առաջին արքասիքն է Արևմտյան Հայաստանի Խնուսկավարի Մժընգերդի ոչնչացված Սուրբ Կարապետ վանքի և Տերիկի եկեղեցվո վերագերդումը վիրտուալ իրականության մեջ, ինչպես Խնուսկ Կիրքին մեջ, այնպես էլ իր պատմական դեղվույն ի հիջուկս մշակութագործան ցեղասպաններու այսօրվա հանդիպման ժամանակ առավել որոշակի դարձան մեր համակորձակցության հետագա քայլերը։ Այսօրվա համար նախատեսած էին այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք այսօր ցայնը հայրական ստեղծագործությունը։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։